Երեք մենք անցկացրել ենք խորհրդակցություն։ Անտառների հետ կապված, անտառների կառավարման եւ ապօրինի անտառահատումների վերաբերյալ։ Վերջին ժամանակներս առավել հաճախ են բարձրաձայնվում անտառների կառավարման եւ ապօրինի անտառահատումների հետ կապված մտահոգություններ։ Խնդիրը առավել խորքային է եւ չի սահմանափակվում մի քանի ապօրինի անտառահատումների դեպքերով։ Անհրաժեշտ է կատարելագործել անտառների կառավարման ներկա մոդելը եւ համապատասխանացնել կառավարման ժամանակակից պահանջներին։ Կարևորում եմ գիտական եւ տեխնիկական նորագույն միջոցների կիրառումը եւ կառավարման մարմինների փոխկապակցված եւ հետեւողական աշխատանքը։ Այս պահին կառավարման ներկա մակարդակը գնահատում եմ անբավարար եւ այդ իսկ պատճառով հանձնարարում եմ գյուղատնտեսության նախարարին երկու ամսյա ժամկետում ախտորոշել անտառների պահպանության բնագավառում հիմնական խնդիրները, հստակեցնել անտառների կառավարման, վերականգնման եւ պահպանության ոլորտում ներգրաված կազմակերպությունների ցանկը եւ դերը, կառավարության աշխատակազմ ներկայացնել ոլորտի կատարելագործման ուղղությամբ հստակ առաջարկություններ եւ գործողությունների ծրագիր։ Երկրորդը, ներկայացնել ժամանակակից կառավարման մեթոդների, գործիքների եւ տեխնոլոգիաների ներգրավման գործողությունների ծրագիր։ Երրորդը, սերտ համագործակցելով բնապահպանական պետական տեսչության եւ իրապահ մարմինների հետ մշակել եւ իրականացնել ապօրինի անտառահատումների դեմ պայքարի գործողությունների ծրագիր, որի արդյունքների վերաբերյալ պարբերաբար տեղեկատվություն ներկայացնել հասարակությանը։ Բնապահպանության նախարարության բնապահպանական պետական տեսչության պետին մեկ շաբաթյա ժամկետում ուսումնասիրել վերջին 3 ամիսների ընթացքում մամուլում եւ սոցիալական ցանցերում բնապահպանական հասարակական կազմակերպությունների եւ անհատ քաղաքացիների կողմից բարձրաձայնված անտառահատումների խնդիրները քննարկել, վերլուծել եւ ներկայացնել հաշվետվություն։